Ողջունում եմ բոլորին եւ փառք տալիս Տիրոջը կրկին հնարավորություն ունենալու համար, որ միասին պետք է շարունակենք ուսումնասիրել 5 կտակարանի ներածությունը։ 5 կտակարանից խուսափելու պատճառները պետք է մենք այսօր ուսումնասիրենք։ Մինչ այդ հակիրճ ուզում եմ ձեզ հիշեցնել, թե անցած մասում մենք ինչից խոսեցինք։ Մենք խոսեցինք ինչու էր պետք ուսումնասիրել 5 կտակարանը եւ ցույց տվեցինք 9 պատճառ։ Առաջին ասացինք, որ քանի որ այն Աստվածաշունչ է կամ այն ներշնչված ճշմարտություն էր, երկրորդ 5 կտակարանը ամբողջական Աստվածաշնչի մեծ մասն էր։ 76% ամբողջական Աստվածաշնչի կազմում է միայն 5 կտակարանը։ Ինչու է պետք ուսումնասիրել 5 կտակարանը, երրորդ, որովհետև այն կենդանի եւ Աստծո գործող խոսքն է։ Չորրորդ, այն հայտնություն է Աստծո մասին։ Մենք Աստծո մասին ծննդոցից սկսած Աստծո բնավորության հատկությունների, ով եւ ինչպիսին լինելու մասին բազմաթիվ վկայություններ ենք տեսնում 5 կտակարանում եւ պետք է ուսումնասիրել, քանի որ այն Աստծո մասին հայտնություն է։ 5-րդ պատճառը այն հավատի հիմք է Հիսուսին որպես Մեսիա ճանաչելու։ Մենք բազմաթիվ օրինակներ տեսանք անցյալ անգամ Սուրբ գրքից 5 կտակարանից, որոնք որ ճշտորեն ներկայացնում էին եկող Մեսիային եւ տալիս այնքան մանրամասնություններ, նկարագրություններ, որոնք որ օգնում էին, հիմք էին հանդիսանում, որպեսզի Հիսուսին սպասողները կարողանային ճշգրիտ կերպով սպասել նրան։ Դրա համար էլ Հիսուսը ապագայում երբ եկավ, հանդիմանեց, որ ժամերն ու ժամանակները, նկարագրությունները, երկնքի երեսը ուրիշ խոսքով մարդիկ կարողանում են քննել, բայց իր գալստյան նշանները ոչ։ Դա նշանակում էր, որ մարդկանց տրված էր Աստծուց կամ տրված է մինչև հիմա էլ Աստծուց մտային ինտելեկտուալ այնպիսի կարողություններ, որ կարող է մարդը իրավիճակները հաշվի առնելով, այսպես ասած, պատկերավոր ասած, գումարել, հանել, բաժանել, բազմապատկել եւ գալ եզրակացության։ Եվ Հիսուսը դրա համար մեղադրեց, որ դուք ունենալով այդ կարողությունները դուք դրանք չեք օգտագործել կամ օգտագործել եք հերքելու կամ չտեսնելու համար։ 6-րդ պատճառը ասացինք անցյալ անգամ, թե ինչու պետք է 5 կտակարանն ուսումնասիրել, քանի որ առաքելական ուսուցումների հիմքն է այն։ Ինչ ուսուցում, որ դուք գիտեք նոր կտակարանից, որոնց վրա հենվում եք կառուցում ձեր աստվածաբանությունը, այն ունի հիմք եւ դրա հիմքը 5 կտակարանյան ուսուցումներն են։ Դրա համար մենք չենք կարող ունենալ հավասարակշիռ եւ ամբողջական աստվածաբանություն, եթե մենք չգիտենք 5 կտակարանը։ Դրա համար պետք է ուսումնասիրել, որովհետեւ առաքյալները նույնիսկ արդարացման կամ շնորհքով վարդապետությունը կամ հավատի վարդապետությունը նոր կտակարանում ապացուցում եւ փաստում էին ելնելով 5 կտակարանից, շարունակ մեջբերումներ էին անում։ 7-րդ պատճառը ասացինք անցած անգամ, թե ինչու է պետք ուսումնասիրել 5 կտակարանը, քանի որ սկիզբն է աստվածաշնչյան բոլոր վարդապետությունների։ Բոլոր վարդապետությունները կան նաեւ 5 կտակարանում, որ դրանցից որոշները սաղմնային վիճակում, որոշները ավելի լայն պատկերացմամբ, որոշներն ավելի հստակ։ 8-րդ պատճառը, քանի որ 5 կտակարանը նոր կտակարանի հայտնության ճիշտ ըմբռնման հիմքն է։ Անցյալ անգամ ասացինք, որ պետք է ուսումնասիրել 5 կտակարանը սկզբից, այնուհետև նոր կտակարանը։ 9-րդ, քանի որ 5 կտակարանը ակտուալ է հոգևոր եւ ֆիզիկական կյանքի շատ հարցերում, որոնք մանրամասնորեն չեն քննարկվում նոր կտակարանում։ Սրանք անցած մասում մենք ուսումնասիրեցինք, իսկ այսօր պետք է շարունակենք մեր ուսումնասիրությունը, խոսելով հետևյալի մասին՝ 5 կտակարանից խուսափելու պատճառների մասին։ Ինչու են մարդիկ խուսափում ընդհանրապես 5 կտակարանն ուսումնասիրելուց։ Եթե 5 կտակարանն այդքան կարևոր է, ինչու են ժամանակակից եկեղեցիներում շատ մարդիկ կարծում, որ այն ճակերտավոր հնացել է։ Ինչու քրիստոնյաները քիչ բան գիտեն 5 կտակարանի սուրբ գրությունների մասին, կամ նույնիսկ ընդհանրապես խուսափում են դրանցից, խուսափելով ջանասիրաբար ուսումնասիրությունից կամ սահմանափակվելով միայն մակերեսային ընթերցմամբ։ Դրա համար կան պատճառներ։ Եվ առաջին պատճառը սովորելու դժվարությունն է։
Հին կտակարանը մեզնից բաժանված է լեզվական, մշակութային, աշխարհագրական եւ պատմական խոչընդոտներով, եւ այդ տարածությունը, այդ կամուրջը պետք է հաղթահարել։ Այն պարունակում է բազմաթիվ լեզվական նրբերանգներ, որոնք մեզնից թաքցնում են թարգմանությունները, իհարկե ոչ դիտավորյալ։ Բազմաթիվ աշխարհագրական առարկաներ, որոնք մենք դժվար թե կարողանանք ճիշտ պատկերացնել, եթե չենք ճամփորդել, օրինակ Երուսաղեմ։ Դրա մեջ խորասուզված բազմաթիվ պատմություններ կան դեպի մռայլ հին ժամանակներ, որոնց մասին մենք շատ անորոշ ընկալում ունենք։ Նրանց մշակույթը, ապրելակերպը պատկանում են մեզնից շատ հեռու դարաշրջաններին։ Հետևաբար զարմանալի չէ, որ հին կտակարանի որոշ տեքստեր դժվար է հասկանալ պարզապես առաջին եւ մակերեսային ընթերցմամբ։ Եվ շատ քրիստոնյաներ դրա համար նահանջում են եւ դժվարությունը ուսումնասիրելու հետ է կանգնեցնում եւ ստիպում, որ մարդիկ ավելի մակերեսային ընթերցանությամբ զբաղվեն կամ նախընտրեն օգտվել նոր կտակարանյան ավելի պարզ գրքերից։ Երկրորդ պատճառը խուսափելու հին կտակարանից կամ հին կտակարանի ուսումնասիրությունից հետևյալն է՝ քարոզիչների անբավարար ուշադրությունն է։ Քարոզիչների անբավարար ուշադրությունն է։ Չնայած հին կտակարանը կազմում է Սուրբ գրքի 76%, ինչպես դուք արդեն գիտեք, այն հազվադեպ է բացատրվում ամբիոններից հետևողականությամբ կամ մանրամասնությամբ։ Շատ քարոզիչներ դիմում են հին կտակարանի գրքերին միայն օժանդակ նյութերի համար, օրինակներ եւ նկարազարդումներ նոր կտակարանի քարոզներում կամ մեջբերումներ անելու համար, որոշակի աստվածաբանական տեսակետ ապացուցելու համար։ Միևնույն ժամանակ հին կտակարանից մեջբերումներ են արվում առանց դրանց բովանդակությունը եւ ենթատեքստը կամ համատեքստը լուրջ եւ խորը քննարկելու։ Օրինակ, ծննդոց առաջին երկու գլուխները բերվում են էվոլյուցիայի տեսության դեմ վեճերում հաճախ, որպես օրինակ։ Երկրորդ օրինած 6-րդ գլուխ 4-5 հատվածները կամ համարները, որպես Աստծո մեկության ապացույց են բերվում, որտեղ ասվում է. «Լսիր Իսրայել, մեկ է քո Աստված»։ Կամ Գեդեոնի փորձերը բուրդի հետ, որպես Աստծո կամքը որոշելու օրինակ է բերվում։ Կարծում եմ դուք արդեն գիտեք, ես ինչ պետք է մեջբերեմ։ Մաղաքիա 3:10, 3-րդ գլուխ 10-րդ համարը հաճախ մեջբերվում է որպես եկեղեցին ծանր բերելու կոչ։ Քարոզելու համար հաճախ վերցվում են հին կտակարանի միայն հայտնի, սիրելի, լայնորեն հայտնի տեքստերը եւ հազվադեպ է, որ մեկը քարոզում է հին կտակարանից բացատրական քարոզաշարք։ Հաջորդաբար հետևողականորեն յուրաքանչյուր համարի վրայով անցնելով եւ ուսումնասիրելով իր պատմական գրական համատեքստում։ Այսպիսով քարոզիչների անբավարար ուշադրությունը երկրորդ պատճառն է հին կտակարանից խուսափելու համար։ Երրորդ պատճառը հին կտակարանից կամ հին կտակարանի ուսումնասիրությունից խուսափելու դրա երկարությունն է։ Հին կտակարանի գրքերի մեծ մասը շատ երկար են։ Օրինակ Ծննդոց գրքում կան 50 գլուխներ, Ելից գրքում 40 գլուխ, Եզեկիել մարգարեի գրքում 48 գլուխ, Եսայա մարգարեությունը կազմված է 66 գլխից, Սաղմոսները կարծում եմ արդեն գիտեք, որ 150 գլխից է բաղկացած։ Այդ պատճառով որոշ քրիստոնյաներ վախենում են սկսել այդ ուսումնասիրությունը, այնպես որ երկարությունը նույնպես իր դերն ունի եւ շատ քարոզիչներ ընտրում են ավելի կարճ ճանապարհ, մի քանի գլխից բաղկացած գրքեր, որոնք ավելի հեշտ է հասկանալ եւ բացատրել, բայց հեշտ կամ դժվար լինելը չպետք է քչացնի մեր ուշադրությունը Աստվածաշնչի առաջին գրքերից։ Սա երրորդ պատճառն է։ Չորրորդ պատճառը հին կտակարանի ուսումնասիրություններից խուսափելու կարծեցյալ անհետաքրքիր ուսուցումներն են Աստծո մասին։ Ժամանակակից որոշ ընթերցողներ անընդունելի են համարում Աստծո մասին հին կտակարանի պատկերացումները։ Նրանք հին կտակարանի Աստծուն տեսնում են որպես զայրացած եւ կատաղած, եւ որպեսզի մեղմեն նրա տեսքը, այդ զայրացած եւ կատաղած Աստծո տեսքը որպեսզի մեղմեն, նրանք օգնության են ենթադրաբար, օգնության են դիմում եւ պահանջվում են նոր կտակարանի ավելի մարդասեր Աստծո կերպարը։ Երբեմն ասում են, որ հին կտակարանը բարբարոս ժողովուրդների համար սահմանել է բարոյական պարզունակ կանոններ, մինչդեռ նոր կտակարանը բարոյական չափանիշները շատ ավելի բարձր է դնում։
Ովքեր որ ուսումնասիրում են 5 կտակարանը, բնականաբար իրենք չեն կարող նման եզրակացության գալ եւ իրենք կտեսնեն 5 կտակարանի եւ նոր կտակարանի Աստծո նույնությունն ու անփոփոխությունը։ Իրականում ոչինչ ավելի հեռու չէ ճշմարտությունից։ Հին եւ նոր կտակարաններն ունեն մեկ աստվածային հեղինակ եւ նրա բարոյական բնավորությունը չի փոխվել, նույնն է այն եւ 5 կտակարանում եւ նոր կտակարանում։ 5 կտակարանում Աստված բացահայտում է իրեն եւ սուրբ եւ ողորմած, այնպես էլ նոր կտակարանում։ Նա բացահայտվում է եւ ողորմած եւ սուրբ։ Պարզապես հիշեք Անանիայի եւ Սափիրայի ակնթարթային մահը Գործք առաքելոցում։ Ինչ կասեք նման Աստծո մասին։ Դուք տեսնում եք նույնություն 5 կտակարանի Աստծո հետ։ Այդ պատմությունը ցույց է տալիս, որ մեղքը եւ սրբությունը անհամատեղելի են։ Եվ այդ սաղմնային վիճակում եղող եկեղեցում երկու հոգի որոշել էին համատեղել սրբությունը մեղքին, բայց Տերը չի հանդուրժում եւ նա մշակն է եւ ովքեր որ Քրիստոսի վրա են եւ պտուղ չեն տալիս, նա կտրում է։ Եվ դուք կարող եք հիշել ոչ միայն Անանիայի Սափիրայի ակնթարթային մահը, այլ նաև հայտնությունում գրված արյան հոսքերը։ Միթե սա նոր կտակարանյան Աստծո նկարագրությունը չէ, որպես խիստ, որպես արդար, սուրբ, ողորմած։ Նոր ուխտը պարունակում է ոչ պակաս հայտարարություններ Աստծո բացարձակ սրբության մասին, որի առջև ոչ մի անմաքուր բան չի կարող կանգնել։ Կարծում եմ դուք նոր կտակարանից պետք է արդեն հիշեք այնպիսի համարներ, հատվածներ, որոնք որ խոսում են Աստծո սրբության մասին։ Այնպես չէ, որ նոր կտակարանյան Աստվածը, այսպես ասած, իր սրբության չափանիշները զիջել է։ Աստծո բարության եւ խստության համադրությունը պարզ է Աստծո հայտնության մեջ, ուղղված Մովսեսին։ Տեսեք Աստծո խստության եւ բարության համադրությունը։ Ելից 34-րդ գլուխ 6 եւ 7-րդ համարները։ Տերն անցավ Մովսեսի առջևից եւ կանչեց. Ես եմ Տերը, Տեր Աստվածը, Տեր ողորմած եւ գթած, ամփերատար, առատ ողորմությամբ եւ ճշմարտությամբ, որ ողորմություն եմ անում հազարավորների, որ ներում եմ անօրենություն, հանցանք եւ մեղք, բայց բնավ անպարտ չեմ թողնում հանցավորին, եւ հայրերի անօրենությունը հատուցում եմ պատժելով որդիներին եւ որդիների որդիներին մինչեւ 4-րդ, 3-րդ եւ 4-րդ սերունդը։ Ահա տեսեք թե ինչպես է Աստծո բարությունը եւ խստությունը երևում։ Եվս մեկ հատված կա Աստծո բարության եւ խստության, որը մենք տեսնում ենք Հռոմեացիս նամակում, որը գրված է 11-րդ գլխում, երբ խոսում է Աստված հեթանոսների փրկության մասին, Հռոմեացիս 11-րդ գլխում, Պողոս առաքյալը Իսրայելի մերժումը, հեթանոսների փրկության գալը, այդ գործընթացը ներկայացնում է հետևյալ կերպ։ Ասում է եւ կարդում եմ Հռոմեացիս 11-րդ գլուխ 17-րդ համարից։ Եվ եթե ճյուղերից ոմանք կոտրվեցին նկատի ունենալով Իսրայելին, եւ դու որ վայրի ձիթենի էիր նրանց տեղում պատվաստվեցիր ու հաղորդակցվեցիր արմատին ու ձիթենու պարարտությանը, մի պարծեցիր ճյուղերի դեմ։ Իսկ եթե պարծենաս, դու չես արմատը պահում, այլ արմատը քեզ։ Այդ ժամանակ կարող ես ասել. ճյուղերը կոտրվեցին, որպեսզի ես պատվաստվեմ։ Լավ, քանի որ նրանք անհավատության պատճառով կտրվեցին եւ դու հավատով պատվաստվեցիր, մի հպարտացիր, այլ վախեցիր։ Որովհետև եթե Աստված բնական ճյուղերը չխնայեց, գուցե քեզ էլ չխնայի։ Հիմա տես Աստծո բարությունը եւ խստությունը։ Անկացների հանդեպ խստությունը, իսկ քո հանդեպ բարությունը, եթե մնաս նրա բարության մեջ, այլապես դու էլ կկտրվես։ Այնպես որ Աստծո բարության եւ խստության համադրությունը մենք տեսնում ենք եւ հին եւ նոր կտակարանում։ 5-րդ պատճառը, որ շատերը խուսափում են 5 կտակարանի ուսումնասիրությունից, ծիսական մանրամասներն են։ Ոմանք 5 կտակարանում տեսնում են բազմաթիվ ձանձրալի ծեսեր, որոնք անկարևոր են ժամանակակից ընթերցողի համար։ Այդպիսով կորցնելով ողջ իմաստը Քրիստոսի Գողգոթայում կատարած զոհաբերության։ Կարծես թե ասեն, մեր ինչ գործն է այդ զոհաբերությունները, մաքուր ու անմաքուր սնունդը, շաբաթ օրը, հագուստի ծայրերին զանգակներ, նռներ եւ այլն եւ այլն։ Այնուամենայնիվ այս
օրենքներից շատերը կարող են ունենալ մեծ խորհրդանշական, աստվածաբանական կամ բնորոշող նշանակություն, որոնք հիշատակված են նոր կտակարանում։ 6-րդ պատճառը, որ շատերը խուսափում են հին կտակարանի ուսումնասիրությունից, վաղեմության ժամկետն է։ Վաղեմության ժամկետն է հին կտակարանի։ Քանի որ հին կտակարանը խոսում է ժամանակների, սովորույթների եւ ժողովուրդների մասին, որոնք չափազանց հեռու են մեզնից։ Ոմանք այն համարում են չափազանց հին եւ անկարևոր 21-րդ դարի քրիստոնյաների համար։ Այնուամենայնիվ վաղեմության ժամկետը չի դարձնում այն անկարևոր, այլ միայն պահանջում է ուշադրություն, մեզնից մի փոքր ավելի շատ ջանքեր գործադրել ուսումնասիրելու այն ժամանակները, սովորույթներն ու ժողովուրդներին, որոնք արտացոլված են հին կտակարանի էջերում։ 7-րդ պատճառը, որ շատերը խուսափում են հին կտակարանի ուսումնասիրությունից, վախկոտ վերաբերմունքն է, որը սերմանվում է որոշ ուսուցիչների կողմից։ Չզարմանաք, բայց այո, եղել են եւ կան ուսուցիչներ, որոնք որ սերմանում են ընթերցողների մեջ այնպիսի պատկերացում, որ հին կտակարանի ուսումնասիրությունը դա իրենց, այսպես ասած, խելքի բանը չէ։ Շատ մարդիկ, ինչպես անցյալում, այնպես էլ ժամանակակից երիտասարդ կամ տարեց քրիստոնյաների, հուսահատեցրել են կարդալ հին կտակարանը, վախենալով, որ նրանք կարող են սխալ ընկալել այն։ Օրինակ մեկ, ով ապրել է 4-րդ դարում, աստվածաբան եւ եկեղեցու հայր Բասիլ Մեծը գրել է իր աշակերտին Չիլոնին նամակ։ Ընթերցում եմ 42-րդ նամակը։ Այսպես է գրում. Երբեք չանտեսես ընթերցանությունը, մասնավորապես նոր կտակարանը, որովհետև հաճախ դժվարությունը գալիս է հին կտակարանը կարդալիս, ոչ թե որովհետև գրվածը վնասակար է, այլ որովհետև մեր միտքն է թույլ եւ վնասված։ Եվ օրինակ է բերում. հացը սննդարար է, բայց այն կարող է վնասակար լինել հիվանդների համար։ Տեսնում եք մոտեցում, որի միջոցով սերմանվում է մարդու մեջ պատկերացում, որ պետք է խուսափել հին կտակարանից մտքի թուլության պատճառով։ Այնուամենայնիվ հաշվի առնելով այն ամենը, ինչ մենք գիտենք Աստվածաշնչի մասին, դժվար թե նման խորհուրդը ճիշտ համարվի։ Խնդրում եմ ուշադրություն։ Հին կտակարանի սխալ ընկալման խնդիրը լուծվում է ոչ թե այն ուսումնասիրելուց հրաժարվելով, այլև ուսումնասիրության մեջ ավելի մեծ ջանք դնելով։ Դրա համար խնդիրը հեշտ ձևով պետք չէ լուծել, պարզապես հրաժարվել կամ չուսումնասիրել, այլ պետք է ավելի մեծ ջանք եռան դնել, որպեսզի կարողանալ ուսումնասիրել։ Ահա սրանք էին այն պատճառները, որ շատերը խուսափում են հին կտակարանի ուսումնասիրությունից։ Այժմ մենք պետք է նաև ուսումնասիրենք սխալ պատկերացումների մասին։ Այժմ եկեք տեսնենք սխալ պատկերացումներ հին կտակարանի մասին։ Ինչպիսի սխալ պատկերացումներ կան ընդհանրապես հին կտակարանի մասին։ Հին կտակարանի մասին շատ սխալ կամ ոչ լիովին ճիշտ գաղափարներ կան, որոնք խանգարում են մեզ առավելագույն օգուտ քաղել դրա ուսումնասիրությունից։ Դրանցից ամենաակտուալները թերևս հետևյալներն են։ Նախ առաջին հին կտակարանի ներշնչանքի սահմանափակումն է։ Սխալ ընկալում կա, որ ներշնչանքի սահմանափակում գոյություն ունի հին կտակարանի առնչությամբ։ Նման սահմանափակում կարող է առաջանալ տարբեր պատճառներով։ Գիտնականների շրջանում դա հաճախ տեղի ունենում այսպես կոչված աստվածաշնչյան լիբերալ ուսումնասիրությունների ազդեցության ներքո։ Միջազգայից ասեմ, սրանք մարդիկ են, ովքեր որ հին կտակարանը չեն համարում ներշնչված կամ նոր կտակարանի հետ համեմատությամբ նրանք տեսնում են ավելի քիչ հեղինակություն ունեցող մի գիրք կամ գրքեր։ Գիտնականների շրջանում դա հաճախ տեղի է ունենում այսպես կոչված աստվածաշնչյան լիբերալ ուսումնասիրությունների ազդեցության ներքո, որն առաջարկում է Աստվածաշունչն ուսումնասիրել գիտական տեսանկյունից։ Այսինքն կարծես դա սովորական մարդկային փաստաթուղթ է։ Իսկ ոչ գիտնականները կարող են նսեմացնել հին կտակարանի ներշնչանքը, մտածելով, որ ներշնչման տարբեր աստիճաններ կարող են լինել։ Ասում են հին կտակարանը նորը չէ։ Նոր կտակարանը Աստծո վերջին եւ բարձրագույն հեղինակությունն է։ Իսկ հին կտակարանը մեկ քայլ ցածր է երկրորդական հայտնության նման մի բան։ Կարծես նրանք աստիճանակարգ են ստեղծում հին եւ նոր կտակարանների հավաստիության, հեղինակության եւ ներշնչվածության վերաբերյալ։
Առաջնորդվելով նույն տրամաբանությամբ, ինչ այս լիբերալ աստվածաբան կոչվածների տրամաբանությամբ, նոր կտակարանում որոշ մարդիկ Հիսուս Քրիստոսի խոսքերն ավելի շատ Աստծուց ներշնչված են համարում, քան Պողոս առաքյալի խոսքերը։ Չգիտեմ դուք հանդիպել եք նման մարդկանց, թե ոչ, կամ ունեցել եք դուք նման փորձառություն, թե ոչ, Հիսուսի խոսքերն ավելի ներշնչված համարելու առաքյալների նպակած ներշնչված, բայց սա խնդիր է։ Իհարկե սա սխալ է։ Աստվածաշունչն ասում է ամբողջ գիրքն է Աստվածաշունչ կամ գրված է Աստծո ներշնչմամբ եւ այն օգտակար է։ 2 Տիմոթեոս 3:16 համար։ 5 կտակարանի ներշնչանքը նսեմացնելու երկու տարբերակներն էլ լայն իմաստով կարելի է վերագրել մարկիոնիզմի հերետիկոսությանը։ Ովքեր տեղյակ են Մարկիոնի մասին, նա մեր թվարկության 2-րդ դարի կրոնական ուսուցիչ է եղել։ 85-ից 160-ական թվականներին է ապրել, ով պնդում էր, որ 5 կտակարանի Աստվածը եւ նորի Աստվածը մեկ անձ չէ։ Պատկերացնում եք, այս մարդը պնդում էր, որ 5 կտակարանի Աստվածը եւ նոր կտակարանի Աստվածը նույն անձը չէ։ Տեսեք նա ինչի էր հավատում։ Նա հավատում էր, որ 5 կտակարանի Աստվածը չար դեմիուրգ, ստեղծող եւ դատավոր է, չար դատավոր է, մինչդեռ նոր կտակարանի Աստվածը սիրառատ փրկիչ է։ Եվ գիտեք արդյունքում ինչ էր տեղի ունենում։ Այսինքն նման պնդում անողը ինքնաբերաբար տեսեք ինչ եզրակացության պետք է գա։ Արդյունքում նա հրաժարվեց ճանաչել 5 կտակարանը որպես Աստծո խոսք, ինչպես նաև անվավեր ճանաչեց նոր կտակարանում նրանից բոլոր մեջբերումները։ Երկրորդ սխալ պատկերացումը 5 կտակարանի մասին օգտակարության սահմանափակումն է։ 5 կտակարանի օգտակարության սահմանափակումն է։ Բողոքականությունը ծնվեց Մարտին Լյութերի դարաշրջանային զարթոնքի շնորհիվ, ով գիտակցեց եւ ընդունեց շնորհի ավետարանը։ Այնուամենայնիվ Լյութերը հետագայում համարեց, որ Հռոմի կաթոլիկ եկեղեցում ընդունված գործերով փրկության ծեսերն ու վարդապետությունը վերցված էին 5 կտակարանից։ Արդյունքում շատ բողոքականներ սկզբում Գերմանիայում, ապա այլ երկրներում սկսեցին արհամարանքով վերաբերվել 5 կտակարանին։ Ծայրահեղ ձևով այս տեսակետը պնդում է, որ 5 կտակարանը Իսրայելի ժողովրդի աստվածաշունչն է եւ ոչ թե եկեղեցու աստվածաշունչը։ Պատկերացնում եք, այս տեսակետը օգտակարության սահմանափակումը պնդում է, որ 5 կտակարանը Իսրայելի ժողովրդի աստվածաշունչն է եւ ոչ թե եկեղեցու աստվածաշունչը։ Իսկ օգտակար էր նրանց միայն, իսկ ընդհանուր եկեղեցուն ոչ։ Եկեղեցու համար դա միայն պատմական նշանակություն ունի, ասում են իրենք, պարզելու համար թե ինչ է տեղի ունեցել Քրիստոսից առաջ պարզապես։ Այնուամենայնիվ սա թյուր կարծիք է։ 5 կտակարանը Աստվածաշնչի այն մասն է, որը ծառայում է որպես եկեղեցու հիմք եւ մենք պատճառներ տեսել ենք նաեւ անցած մասում։ Եթե արտահայտենք նմանատիպ հայտարարություն այս տրամաբանությամբ, ինչը որ ասացինք, ավելի նեղ Մովսեսի օրենքի մասին, այդ նույն տրամաբանությունը, եթե մենք օգտագործենք Մովսեսի օրենքի առնչությամբ, ավելի ճիշտ կլինի այսպես։ Մովսեսի օրենքը եկեղեցու օրենքը չէ, այլ Իսրայելի օրենքը։ Բայց եւ այնպես մենք պետք է նախազգուշացնենք, որ Մովսեսի օրենքը պարունակում է Աստծո բարոյական բնավորության բացահայտում, որը ձեռնտու է եկեղեցուն, օգտակար է եկեղեցուն։ Ավելին չի կարելի համարել որպես ջարդոն, այսպես ասած, ողջ 5 կտակարանը եւ դրա օգտակարությունը նսեմացնել եւ փոքրացնել։ Այսպիսով 5 կտակարանի մասին սխալ ընկալման երրորդ պատճառը սխալ վերաբերմունքն է Մովսեսի օրենքի նկատմամբ։ Այստեղ կուզեմ ձեր ուշադրությունի փոքր ավելի շատ։ Սխալ վերաբերմունք Մովսեսի օրենքի նկատմամբ։ Օրենքի նկատմամբ քրիստոնյաների վերաբերմունքում կա ընդհանրապես երկու ծայրահեղ մոտեցում։ Մեկը կոչվում է լեգալիզմ, մյուսն անտինոմիզմ։ Հայերեն ընկալումը լեգալիզմի դա օրենքի դերի ուռճացումն է, մեծացումը, գերագնահատումը, իսկ անտինոմիզմը օրենքի ժխտումը, այսպես կարող եք ավելի պարզ հիշել։ Լեգալիզմը ներառում է իր հերթին բազմազան ընկալումներ եւ որոնցից 4-ը ես ուզում եմ ձեզ ցույց տալ։ Լեգալիզմի տարբեր ընկալումներից առաջինը աստվածաբանական լեգալիզմն է, այսինքն օրենքի դերի ուռճացումը աստվածաբանական տեսանկյունից։
Սա այն գաղափարն է, որ փրկությունը ձեռք է բերվում օրենքի պահպանման միջոցով։ Սա աստվածաբանական լեգալիզմն է, այսինքն աստվածաբանության տեսանկյունից օրենքի դերի գերագնահատում կամ ուռճացում։ Նմանատիպ ուսմունք նոր կտակարանի դարաշրջանում բնորոշ էր հուդայական քրիստոնյաներին, ովքեր ասում էին, եթե Մովսեսի օրենքով, Մովսեսի սովորության համաձայն չթելպատվեք, չեք կարող փրկվել։ Խոսքը Գործք առաքելոց 15-րդ գլուխ առաջին համարի մասին է։ Այնուամենայնիվ, եթե դուք պատմությունը գիտեք, Գործք առաքելոցից գիտեք, որ մերժվեց, հերքվեց այս ուսմունքը առաքյալների կողմից Երուսաղեմի ժողովում։ Պատմության ընթացքում շատ ժողովներ են տեղի ունեցել, բայց դրանցից ամենակարևորը եղել է հենց Երուսաղեմի ժողովը, որտեղ որ հաստատվել եւ ձևակերպվել է շնորհքով փրկությունը հավատի միջոցով։ Սա աստվածաբանական լեգալիզմն է։ Աշխարհայացքային լեգալիզմ գոյություն ունի։ Լեգալիզմի ընկալումներից մեկն է կամ աշխարհայացքային օրենքի դերի ուռճացում կամ լեգալիզմ։ Ինչ է սա իրենից ենթադրում։ Սա այնպիսի հոգեվիճակ է, այնպիսի վերաբերմունք, այնպիսի ներքին զգացողություն, երբ մարդը կարծում է, որ եթե ինքը բավարար չափով չի ենթարկվում Աստծո օրենքին, ապա Աստված իրեն չի ընդունի եւ չի ների։ Մարդը կարող է նույնիսկ տեսականորեն ճանաչել հավատի միջոցով շնորհով արդարացման վարդապետությունը, բայց միևնույն ժամանակ նա Աստծուն պատկերացնում է որպես մի տեսակ մարդատիաց էակ, որից չես կարող լավն ակնկալել, մինչև չշահես նրա բարեհաճությունը որոշ արժանինքների օգնությամբ։ Աշխարհայացքային այս օրինապաշտությունը կամ լեգալիզմը կամ օրենքի ուռճացումը, ես մի քանի կերպով ասում եմ, որ դուք ավելի լավ ընկալեք եւ հիշեք, վտանգավոր է, քանի որ այն աղավաղում է Աստծո բնավորությունը։ Աստծո կայուն եւ անփոփոխ բնավորությունը աղավաղում է։ Սա աշխարհայացքային լեգալիզմ է, այսինքն մարդ, երբ իրեն զգում է այն հոգեվիճակում, որ նա անպայման պետք է անի ինչ-որ բան Աստծո սերը, Աստծո փրկությունը կամ Աստծո ողորմությունը շահելու համար իր գործերով։ Կարծես Աստծուն կաշառելու փորձեր լինեն, կամ ուրիշ խոսքով առևտուր մարդու եւ Աստծո միջեւ։ Երրորդ լեգալիզմի հերթական ընկալումը գործնական լեգալիզմն է։ Աստծո խոսքին մարդկային ցանկացած ինստիտուտի ավելացումն է, այսինքն գործնական լեգալիզմ այս տեսակետը ցույց է տալիս, որ Աստծո խոսքին մարդկային ինստիտուտի ավելացում է տեղի ունենում գործնականում։ Օրինակ, երբ Երուսաղեմի դպիրներն ու փարիսեցիները մոտեցան Հիսուսին, նրանք սկսեցին պահանջներ ներկայացնել, որոնք բացակայում էին Սուրբ գրություններից եւ հիմնված էին նախորդ սերունդների հաստատված ավանդույթի վրա։ Որովհետև հաց ուտելիս ձեռքերը չէին լվանում, Մատթեոս 15-րդ գլուխ 2-րդ համար։ Աստծո օրենքին մարդկային պատվիրաններ ավելացնելու վտանգն այն է, խնդրում եմ ուշադրիր, որ ավելացման արդյունքում հաճախ խեղաթյուրվում է Աստծո օրենքի մաքրությունը եւ արդարությունը։ Ինչպես մեկնաբանեց Հիսուսը Մատթեոս 15-րդ գլուխ 5-6-րդ համարներում. Իսկ դուք ասում եք, ով իր հորը կամ մորն ասի, այն օգնությունը, որ ինձնից պիտի ստանայիր, Աստծուն եմ ընծայել, եւ կարող է իր հորը կամ իր մորը չպատվել։ Ձեր ավանդույթի պատճառով ավելացնում է Հիսուսը, խախտում եք Աստծո պատվիրանը։ Ինչ էին անում այս մարդիկ։ Աստծո արդեն տրված պատվիրանը հորը եւ մորը հոգեպես եւ ֆիզիկապես եւ բարոյապես հարգելու եւ սիրելու, պատվելու, խնամելու մասին պատվերին ավելացում էին արել, որի արդյունքում խեղաթյուրել էին Աստծո օրենքի մաքրությունը եւ արդարությունը։ Ասում էին այնինչ, որ դու պետք է տաս քո ծնողին, դու տուր տաճարին եւ դրանով դու կարող ես ազատվել այն պատասխանատվությունից, որը ունեիր քո ծնողի նկատմամբ։ Բայց արդյունքում նրանց ավելացման արդյունքում անտեսվեց Աստծո պատվերը, զավակը չկատարեց իր պատասխանատվությունը, ծնողը մնաց անխնամ վիճակում։ Եվ վերջին 4-րդ լեգալիզմի 4-րդ ընկալումը բազմատեսակ ընկալումներից կոչվում է թեոնոմիկ լեգալիզմ։ Սա այն տեսակետն է, որ Աստծո իշխանությունը Իսրայելի ժողովրդի վրա, ինչպես նկարագրված է 5 կտակարանում, մնում է որպես ոսկե չափանիշ բոլոր հոգևոր եւ աշխարհիկ կառավարությունների համար։ Այսինքն ինչ վերաբերվում էր Իսրայելին,
այդ ամենը հոգևոր չափանիշ է հոգևոր եւ աշխարհիկ կառավարությունների համար։ Ուղիղ իմաստով կամրջում են, կարծես, Իսրայելին վերաբերյալ բաները դեպի ներկայիս կառավարություն։ Հիմնարար հերմենևտիկ սկզբունքը աստվածաբանի համար դա ուխտերի միջև շարունակականության սկզբունքն է։ Ասում են ինչպես Իսրայելում էր, այնպես էլ հիմա պետք է լինի։ Սա թյուր կարծիք է։ Ինչու է սա թյուր կարծիք։ Քանի որ Մովսեսի օրենքի սոցիալական, վարչական, դատական կանոնակարգերը տրվել են այն համատեքստում, որ Իսրայելի ժողովուրդը ուխտի մեջ է Աստծո հետ։ Մինչդեռ ժամանակակից պետություններն ապրում են այս համատեքստից դուրս։ Դրաբար ինչպես կարելի է վերագրել եւ կիրառել ներկայիս կառավարություններին։ Սա լեգալիզմն է իր բազմազան ընկալումներով, օրենքի դերի ուռճացումը կամ գերագնահատումը։ Սպեկտրի հակառակ կողմում հականոմիզմն է կամ անտինոմիզմն է։ Ծայրահեղություն է սա եւս մեկ, որը օրենքի ժխտում է նշանակում։ Եթե այն օրենքի դերը ավելի բարձրացնում էր, այս տեսակետը անտինոմիզմը օրենքի դերի նվազեցում կամ ժխտում ընդհանրապես։ Ըստ այս տեսակետի, քանի որ օրենքը մեզ վրա չի տարածվում, ուրեմն ինչ ուզենք կարող ենք անել։ Տիրոջ եղբայր Հուդան գրում է այսպիսի մարդկանց մասին, Հուդա 1:4, որովհետև սողոսկեցին ձեր մեջ ոմանք, որոնք վաղուց սահմանված էին սույն դատաստանի համար, ամբարիշտներ, որոնք մեր Աստծո շնորհն անառակության վերածեցին, եւ ուրանում են այն միակ իշխանին եւ մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Աստծո շնորհը վերածեցին անառակության։ Մարդիկ, ովքեր շնորհն ընկալում են պատրվակ մեղ գործելու համար։ Այդպիսիներին Աստծո դատաստանն է սպասվում, ասում է Պողոս առաքյալը Հռոմեացիս 3-րդ գլխի ավարտին, ովքեր որ ասում էին իբր Պողոս առաքյալը սովորեցնում է այսպես, ասում է որ Պողոսի թեզը հետևյալն է. չարիք գործենք, որ բարիք կա։ Շնորհքը երբեք կանաչ քարտ կամ լույս չէ մեղ գործելու համար։ Օրենքի բարոյական առաջնորդությունը ժխտելը հանգեցնում է մաքուր խղճի վնասմանը եւ ի վերջո հանգեցնում նավաբեկության հավատի մեջ։ Առաջին Տիմոթեոս 1:19։ Այսինքն, եթե օրենքի բարոյական մասը մարդը ժխտի, Հուդայի խոսքով ասած, շնորհքը վերածի անառակության, այն կհանգեցնի հավատի մեջ նավաբեկության եւ իր խղճի վնասմանը, որովհետև նա աստիճանաբար կսկսի չզգալ հանդիմանություն մեղքի համար։ Այս 4 կետերը լեգալիզմի բազմազան տեսակետներն էին։ Աստվածաբանական լեգալիզմ, օրենքի դերի ուռճացում, աշխարհայացքային լեգալիզմ, ովքեր զգում էին, որ Աստծո սերը պետք է շահել գործով, գործնական լեգալիզմ, որը որ ավելացումն էր Աստծո պատվերներին, եւ թեոնոմիկ լեգալիզմ, որ ասում էին, ինչպես Իսրայելում էր, այնպես էլ հիմա պետք է լինի։ Հիմա 5 կտակարանի մասին սխալ ընկալման 4-րդ պատճառը տեսեք եւ խնդրում եմ շատ ուշադիր։ Այն բարոյականացնելն է։ Ամենից հաճախ աստվածաշնչյան պատմությունների գլխավոր հերոսը Աստված է, ով 5 կտակարանի էջերում բացահայտում է իր որակները, խոստումները եւ մտադրությունները։ Երբ մենք մոռանում ենք դա, այսինքն որ Աստված հերոսն է հիմնական 5 կտակարանի, երբ մենք դա մոռանում ենք, մենք 5 կտակարանը վերածում ենք ինչն է լավ եւ ինչը վատ տիպի բարոյական օրինակների հավաքածուի։ Հատվածի հիմնական թեմայի փոխարեն, որը հաճախ աստվածաբանական է լինում, մենք առանձնացնում ենք վարքագծի կանոնները միայն։ Օրինակ, Աբրահամի պատմություններում Աստծո անվերապահ ուխտի փոխարեն, որում կօրհնվեն բոլոր ազգերը, ասվում է, կամ Իսահակի հրաշագործ ծննդյան միջոցով ընտրված ժողովրդի ստեղծման փոխարեն, կամ Աբրահամի կյանքում Աստծո առաջնորդության փոխարեն, կամ հավատով արդարացման վարդապետության փոխարեն, Ծննդոց 15:6, եւ այսպես այս ամենի փոխարեն ամենակարևոր եւ հիմնարար աստվածաբանական ճշմարտություններ
որոնց մեջ նույնիսկ նոր կտակարանի գրքերն են ամուր արմատավորված, մարդիկ կտեսնեն միայն բարոյականություն։ Այստեղ Աբրահամը լավ արեց, եկեք ընդօրինակենք նրան, բայց այստեղ նա չարեց, եկեք դա չանենք։ Արդյունքում Աստվածաշնչի մեր ուսումնասիրությունը դառնում է մարդակենտրոն, խնդրում եմ ուշադիր, ոչ թե աստվածակենտրոն, չբարձրանալով պրագմատիկ կամ հոգեբանական մակարդակից։ Այսինքն հատվածներում կա լի աստվածաբանական, վարդապետական, Աստծուն բացահայտող, Աստծո էությունը, բնությունը, որակները, միտքը, տրամաբանությունը ցույց տվող հատվածներ, մտքեր, որոնք որ անտեսելու արդյունքում դրանք մենք կվերածենք բարոյականության կամ վարքագծի նորմերի։ Ինչ արեց Աբրահամը, ինչ արեց Հովսեփը, ինչ արեց Դավիթը, դա լավ է, եկեք մենք էլ անենք, դա վատ է, եկեք մենք չանենք։ Այսպեսով կկորցնենք հարստությունը։ Աստծուն ցույց տվող հատվածները, ուսուցումներ պարունակող հատվածները կվերածվեն վարքագծի կանոնների։ Սա բարոյականացնել է կոչվում։ Եվ սրա ամենամեծ վտանգը, խոչընդոտն այն է, որ տվյալ քարոզները, եթե դա կարելի է կոչել քարոզ, վերածվում են կամ դառնում են ավելի պրագմատիկ կամ մարդակենտրոն եւ հոգեբանական վերլուծությունից ավելի բարձր մակարդակի չի բարձրանում այն։ 5-րդ հինկտակարանը այլաբանություն դարձնելն է։ Ոչ միայն բարոյականացնելն է 4-րդ պատճառը, 5-րդը հինկտակարանը այլաբանություն դարձնելն է։ Այս խնդիրը հատկապես հաճախ հանդիպում է պատմողական հատվածներում։ Որոշ մարդիկ հավատում են նրան, որ տեքստը պարունակում է թաքնված ավելի խորը իմաստ, եւ նրանք փորձում են գտնել այն, չմտածելով համատեքստի, սկզբնական լսարանի կամ հեղինակի մտադրության մասին։ Այս հերմենևտիկ մոտեցումը դառնում է հարմար սողանցք դժվար ըմբռնելի տեքստերում։ Այնուամենայնիվ կստացվի, որ ցանկացած բարդ տեքստ կարող է ունենալ ոչ թե մեկ, այլ բազմաթիվ տարբեր հոգևոր իմաստներ, եւ կոնկրետ այլաբանական մեկնության ընտրությունը չի կարգավորվում որևէ այլ բանով, քան թարգմանչի նախասիրությամբ։ Այնուամենայնիվ կստացվի, որ ցանկացած բարդ տեքստ կարող է ունենալ ոչ թե մեկ, այլ բազում հոգևոր իմաստներ եւ այլաբանական մեկնաբանությունը կկարգավորվի ոչ թե այն բանով, թե ինչ է ասում հեղինակը, այլ պարզապես թարգմանչի նախասիրություններով։ Ինչպես որ կթարգմանեն, այլաբանության կվերածեն, այնպիսին էլ կլինի դրա իմաստը։ Սա լուրջ խնդիր է եւ պետք է խուսափել սրանից։ 6-րդ հակառակ ուղղությամբ մեկնաբանությունն է, այսինքն կարդալ 5 կտակարանը նորի պրիզմայով։ Երբ հակառակ ուղղությամբ է մեկնաբանություն արվում, այսինքն կարդում է մարդը 5 կտակարանը, բայց նոր կտակարանի պրիզմայով, նոր կտակարանի լույսի ներքո։ Վերևում մենք այս մոտեցումն անվանեցինք հակադարձ հերմենևտիկա։ Ոմանք նոր կտակարանը հինի լույսի ներքո կարդալու փոխարեն փորձում են 5 կտակարանը կարդալ նորի լույսի ներքո։ Այո, իսկապես 5 կտակարանի հայտնության ավելի խորը ըմբռնումը, ոչ թե ըմբռնումը, այլ ավելի խորը ըմբռնումը գալիս է նոր կտակարանի սուրբ գրությունների իմացությամբ։ Սակայն 5 կտակարանը մեկնաբանելիս ոչ մի դեպքում չպետք է անտեսվի հեղինակի մտադրության առաջնահերթության հերմենևտիկ սկզբունքը։ Այսինքն, որ հատվածները պետք է մեկնաբանել առջևդ ունենալով, որ հեղինակը ունի այնտեղ միտք, որը պետք է վերցանել, որը պետք է հասկանալ, ոչ թե, ինչպես կասեր Վոլտեր Կայզերը, ոչ թե միստիկ եղանակով եւ որոնումներով, այլ ուսումնասիրելով բառերի եւ նախադասությունների միջոցով հանդիպել եւ դուրս հանել հեղինակի մտադրությունը։ 7-րդ 5 կտակարանի քրիստոսաբանական մեկնաբանությունը։ 7-րդ 5 կտակարանի քրիստոսաբանական մեկնաբանությունը, որը արտահայտվում է Քրիստոսին ցանկացած տեքստում բացահայտելու փորձով։ Այո, իհարկե, ցանկացած հատված ի վերջո կարող է կապված լինել Աստծո որդու հայտնության հետ։ Քրիստոսը բոլոր հայտնության նպատակն է, Ղուկաս 24, 25-րդ համարից 35-րդ համարները։ Այնուամենայնիվ շատերը հակառակ ողջախոհության եւ հերմենևտիկ սկզբունքների պատրաստ են Քրիստոսին գտնել, ինչպես ասում են, ցանկացած քարի հետևում եւ 5 կտակարանի ցանկացած տերևի տակ։
Կարևոր է հիշել, որ Սուրբ գրքում Քրիստոսի գլխավորությունը հայտնության վերջնական նպատակն է, ոչ թե ելակետը։ Այնպես որ իրոք որ պետք է հիշել, որ Սուրբ գրքում Քրիստոսի գլխավորությունը հայտնության վերջնական նպատակն է եւ հակառակ ողջախոհության եւ հակառակ հերմենևտիկ սկզբունքների չի կարելի Քրիստոսին փնտրել ամեն կարասի, ամեն քարի եւ ամեն թփի ետևում։ 8-րդ կախարդական ընկալումն է։ Մարդկանց կախարդական ընկալումն է։ Ոմանք կարծում են, որ 5 կտակարանը կոդավորված է եւ պետք է վերծանվի։ Ոստի սկսում են հաշվել տառերը, բառերը, հետ են կարդում, մեկնաբանում են եբրայերեն այբուբենի տառերի ձևն ու անվանումը եւ այլն։ Վերջերս ի հայտ եկած հերետիկոսությունը, այսպես կոչված աստվածաշնչյան կոդ, կոպտորեն խախտում է հերմենևտիկայի օրենքները եւ որևէ հիմք չունի աստվածաշնչյան տեսանկյունից։ Դուք այսպիսի միստիկ մոտեցումներ շատ հաճախ կարող եք հանդիպել, բայց հիշեք, հերմենևտիկայի օրենքները մեզ օգնում են, որ մենք հասկանանք, որ աստվածաշունչը ունի մեկ հեղինակ եւ հատվածներն ունեն մեկ մտադրություն եւ մեկ միտք, որը պետք է ուսումնասիրության արդյունքում դուրս բերվի։ Դա մեկն է եւ ունի տարբեր կիրառություններ։ Եվ ավելի խորը թաքնված իմաստներ փնտրելը դա վտանգավոր ճանապարհի սկիզբն է։ Ահա եւ վերջ։ Մենք նաեւ տեսանք 5 կտակարանի սխալ ընկալման 8 պատճառ եւ հիմա անցնում ենք մեր հաջորդ մասին, 4-րդ մասին, ինչպես ուսումնասիրել 5 կտակարանը, ինչպես է պետք ընդհանրապես ուսումնասիրել 5 կտակարանը։